Ողջույն։ Երկար ժամանակ ինչ ես YouTube-յան ալիքումս ներկայացնում եմ աթեիզմը եւ քննադատում եմ կրոնը, բայց դեռ չեմ պատմել թե ինչպես ձևավորվեցին իմ աթեիստական հայացքները։ Այսօր որոշել եմ լրացնել այդ բացը եւ խոսել դրա մասին։ Միացեք այս բերք YouTube-յան ալիքին եւ ես ներկայացնում եմ թե ինչպես եւ ինչու ես դարձա աթեիստ։ Նա նշել, որ ես ոչ մի անգամ չեմ եղել խորը կրոնական մարդ։ Ու ուղղակի մի քիչ ինֆորմացիա էր պետք, որ ինձ կտաներ դեպի աթեիզմը։ Դա տեղի ունեցավ իմ ուսանողական տարիներին, բայց միշտ կանդրադառնամ իմ ուսանողական տարիներին, ներկայացնեմ միջ այդ կրոնի հետ կապված իմ վերաբերմունքը եւ ինչպիսի ինֆորմացիայի է ես տիրապետում։ Ես իհարկե չեմ պնդելու, որ փոքրուց աթեիստ եմ, ոչ էլ հակառակն եմ պնդելու, իբր խորը կրոնական մարդ էի։ Ես բոլորի նման էի, այսինքն կիսատ պտատ հավատացողներից մեկը ու մի քանի գաղափար խառնածներից մեկը։ Եթե գիտական տերմիններով խոսենք, ապա դա էկլեկտիզմ է, որը նշանակում է, որ մի քանի կրոնական գաղափարներ, նույնիսկ միմյանց հակասողները, տեղ են գտնում մի մարդու ուղեղի մեջ։ Եթե խոսեմ իմ մանկության տարիների մասին, ապա եղել են դեպքեր, երբ մեծերին ասել եմ, դե ցույց տվեք, որ Աստված երկնքում է ու մեզ է նայում։ Բայց հաջորդ պահին չգիտես թե ինչու հավատացել եմ Մեշոք պապի գոյությանը, ով հանկարծ երեխաներին գցում է մի պարկ եւ տանում։ Այսինքն միտեղ կիրառել եմ կասկածամտություն, բայց մյուս բառակայում այդ կասկածամտությունը չեմ կիրառել եւ մտքովս է չի անցել կիրառել։ Նաեւ հավատացել եմ Բոբոնոյի գոյությանը, դրանք մանր մրջնանման կենդանիներն էին, բայց երկար պոզեր ունեին։ Հիմա մի կողմ թողնեմ իմ մանկական հեքիաթները եւ կամ դպրոցական տարիներին։ Մեր դասարանում անունը իհարկե չեմ նշի, կար մի աշակերտ, ում որակում էին որպես Եհովայի վկա։ Իհարկե ես այդ ժամանակ դժվար թե հասկանայի տարբեր կրոնական ուղղությունների տարբերությունները, սակայն ձևական կողմից տալիս էինք տարբեր հարցեր։ Ես օրինակ զարմացած էի, որ կան մարդիկ, ովքեր ծննդյան օր չեն նշում, նոր տարի նշում են տարօրինակի պես, այլ ոչ թե բոլոր մարդկանց նման, հյուրասիրություն չեն ընդունում եւ չեն հյուրասիրում ուրիշներին եւ այլն։ Ճիշտն ասած, առաջին անգամ նեղվեցի, երբ իմ հյուրասիրած կոնֆետը նա չվերցրեց, պատճառաբանելով, որ տատիկը եւ մայրիկը ասել են, որ եթե քեզ բան տան չվերցնես, Աստված կբարկանա։ Իհարկե սա ինձ համար շատ տարօրինակ է լսել, քանի որ ինձ այլ բան ինձ սովորացրել, որ եթե հյուրասիրում են, կարող եմ վերցնել, բայց անպայման պետք է շնորհակալություն հայտնեմ, ու եթե ես կարող եմ հյուրասիրել, նույնպես դա անեմ։ Ինձ օրինակ սովորեցրել է, որ մենակ բոլոր առաջ սիրուչի կոնֆետ ուտելու կողքինին էլ պետք է հյուրասիրես, այլապես էգոիստ խոզ ես։ Իմ մոտ իհարկե ձևավորվեցին որոշակի հետաքրքրություն եւ սկսեցի նրան տարբեր հարցեր տալ, թե ինչու չի կարելի, ինչ կլինի, եթե դա նա անի կամ չանի եւ այլն։ Պատասխանը միշտ ակահայտ էր։ Տատս ասել է, որ Աստված կբարկանա եւ նա ամեն ինչ տեսնում է։ Իհարկե 3 թե 4 տարի մեր հետ սովորելուց հետո նա տեղափոխվեց այլ դպրոց, ու հետագայում, երբ այլ խմբակում հանդիպեցինք, իմացա, որ այլևս նա Եհովայի վկա չէ։ Դե երևի կամ տատն էր մահացել, կամ տանը իրավիճակ էր փոխվել եւ այլևս նրանց անդամ չէին։ Սա աչի դեպքն է, եւ ես հանդիպեցի այլ տեսակետ ունեցող մարդու, թեկուզ նախորդ աստվածաբանական գիտելիքներ չներկայացրեց, ոչ թե ես կարող էի դա հասկանալ, եթե ներկայացներ, բայց ռիտուալների եւ մտածելակերպի առումով զգացվեց, որ մարդիկ կարող են հավատալ տարբեր բաների եւ դրանք կարող են տարբեր լինել մեր գաղափարներից։ Հատե 4 կամ 5-րդ դասան կլինի, երբ հերոստացույցով դիտում էի ծանրամարտի աշխարհի առաջնությունը։ Այդ ժամանակ նկատեցի, որ կան մարզիկներ, ովքեր միջ կբարձրացնեին ծանրաձողը, տարբեր շարժումներ կատարում եւ ձեռքերը առաջ բարձած, բերանները բացու խուփին անում։ Հայրս կողքից ասեց, որ մուսուլման է, մարզիկը որքան հիշում եմ իրանից էր։ Ես հետաքրքրվեցի, թե ինչ է մուսուլմանը եւ իմացա, որ նրանք հավատում են Ալլահին, որ նա է իրենց Աստվածը եւ կան երկրներ, որտեղի բնակիչները հավատում են այդ Ալլահին եւ նամազ են անում եւ համարում են, որ Ալլահը մեծ է։ Դրանից հետո հասկացա, որ մենակ քրիստոնեությունը չի, որ գոյություն ունի, այլ բացի դրանից կան նաեւ այլ կրոններ։ Մինչ այդ մտածում էի, թե մենակ քրիստոնեության մեջ կան տարբեր մոտեցումներ, բայց բացվեց, որ ոչ։ Ես մոռացա նշել, որ հենց երկրորդ դասարանից սկսեցի կանցնել հայոց եկեղեցու պատմություն առարկան, որը իմ ուղեղը լցրեց կրոնական չափածուցված գաղափարներով, սակայն մեր տանը կրոնականությունը չկար։
Այնուհետև դպրոցում ուսումնասիրելով պատմությունը ու նաև որոշակի չափով դիտելով կլոն հերոստա սերիալը, որը մեծ մասը դիտելն է մեր հայրենակիցների կողմից, ավելի մանրամասն իմացա իսլամի մասին, նրանց ռիտուալների, օրենքների մասին եւ ինձ համար տարօրինակ էր, թե ինչու քրիստոնյան իրավունք չուներ ամուսնանալ մահմեդական աղջկա հետ, եթե միմյանց սիրում են։ Խեղճը դրա համար որոշեց կլոն լավ փող լիներ, եւ քանի որ ես այդ ժամանակ դեռ հավատում էի որոշակի չափով Աստծո գոյությանը, մտածում էի, որ այդ աղջկա պատճառով խեղճ տղեն արդյունքում դժոխք է ընկնելու կլոնը փոխելու համար։ Շատ չանդրադառնամ այդ սերիալին, բայց այն ցույց տվեց ահավոր շատ տարբերություններ մեր ապրելակերպի եւ մամեդականների ապրելակերպի միջեւ։ Հիմա կամաց գամ 10-ից 12-րդ դասարանի մտածելակերպին։ Այդ ժամանակ արդեն վարժանում էի սովորում համալսարանի կից։ Դա քոլեջի պես մի բան է, նման ավագ դպրոցին։ Նշեմ, որ այնտեղի դասղեկս հավատացյալ էր եւ ուներ քաղքենի մտածելակերպ, եւ դա չէր կարող մեր վրա չհասթել։ Այդ ժամանակ էր, որ դասղեկական ժամին հրավիրված հյուրը պատմեց, որ երազում տեսել է Հիսուսին եւ որ միայն մաքուր սրտով մարդիկ կարող են նրան տեսնել։ Դե ես երազներում հաստատ Հիսուսին չէի տեսնում, իմ երազները ամբողջությամբ ունեին պրակտիկ կաթողիկական բնույթ, օրինակ տեսնում էի հեռու բնակվող իմ հարազատների կամ նախկին ընկերներիս, ինչ-որ դպրոցի կամ տան հետ կապված իրավիճակներ, կամ հեռուստացույցից մի բան տպավորված է լինում եւ երազու շարունակություններ դրա եւ այլն։ Ու ես այստեղ մի տեսակ նեղվեցի, որ այն նա տեսել է Հիսուսին երազում, բայց ես չէ ուրեմն այնքան էլ լավ մարդ չեմ։ Չնայած ճիշտ է մտածել եմ երևի, որոշակի չափով կրթվարար է այդ ժամանակ եւ կոնֆլիկտային։ Մի երկու շաբաթ փորձեցի այնպես անել, որ Հիսուսը իմ երազին ներկա, բայց ոչ մի բան, բացապես ինքս ինձ հետ դիալոգ է վարում մտքում ու ես դա գիտեի։ Կամ մարդիկ, ովքեր իրենց դիալոգ վարելիս մտածում են, թե երկրորդ կամ երրորդ ձայնը իրենցը չէ, այլ գալիս է այլ տեղից։ Երբեմն ես էլ եմ մտածում, որ անմոլորակայիններն են մեզ մտքեր ուղարկում, բայց ես այնքան էլ չէի խորացել այդ մոտակապես մտքի մեջ։ Վերջի վերջո հասկանում էի, որ դա զուտ իմ մտքերն են եւ դրսից ոչ մի բան չկա։ Լավ ավարտեցի այդ վարժարանը եւ բարով խերով ընդունվեցի համալսարան։ Համալսարանում սովորելու տարիներին ամենաուժեղը սկսեց երևալ այդ էկլեկտիզմը, քանի որ ստանում էի բավականաչափ շատ ինֆորմացիա եւ ժամանակ էր պետք դրանք բոլորը հասկանալու եւ իմաստավորելու համար։ Առաջ մտածում էի, որ հոգեբանությունը հիմարություն է եւ պարզապես մեր փոխարեն արդեն որոշել են, ինչ ենք անելու, լինի դա ճակատագիր, Աստված, անմոլորակային եւ այլն։ Տարբեր անգամ տարբեր ձևի մտածում։ Սակայն ուսանողական տարիներին հենց առաջին կուրսում սկսեցի ուսումնասիրել հոգեբանություն եւ այդ ժամանակ հասկացա, թե իրականում գլխուղեղը ինչ արտադրելի աշխատանք է կատարում եւ ինչ շատ կարեւոր ֆունկցիաներ ունի։ Ծանոթացա գլխուղեղի ընկալման, վերամշակման, իմաստավորման գործընթացների հետ, հիշողության տեսակների հետ եւ վարքայության ձևերի հետ, մտածողության տեսակների հետ եւ այդ ժամանակ արդեն գիտական հիմքերի վրա հասկացա, թե ինչպես է գլխուղեղը մեզ հասած ինֆորմացիան վերամշակում եւ ուղարկում գլխուղեղի համապատասխան բլոկները։ Իմացա նեյրոնային կապերի, արտադրվող հորմոնների մասին, որոնք շատ կամ քիչ քանակությամբ դեպքում կարող են առաջացնել կոգնիտիվ փոփոխություններ, ընկալման տարբեր ձևեր, հոգեկան հիվանդություններ եւ այլն։ Այնուհետև փիլիսոփայության ուսումնասիրման ժամանակ ծանոթացա տարբեր գաղափարների հետ այս աշխարհի մասին, իմացա բանական տարբեր մոտեցումների, գոյաբանական խնդիրների, էպիստեմոլոգիայի մասին եւ այլն։ Շատ չծավալվեմ, բայց ինձ մոտ առաջացա բազմաթիվ հարցեր, թե որն է վերջի վերջո ճիշտը՝ սուբյեկտիվ իդեալիզմը, թե օբյեկտիվ իդեալիզմը, կամ գուցե մատերիալիզմը։ Իսկ հնարավոր է, որ ճշմարտություն գոյություն չունի, կամ հնարավոր է այն ճանաչել եւ այլն։ Այս հարցերի պատասխանները որոնելու համար սկսեցի ուսումնասիրել տարբեր մոտեցումները, կարդալ դիտել վիդեոներ, համեմատել փաստարկները, համեմատել դրանք իրականության պրակտիկայի հետ եւ այլն։ Իմ մասնագիտությանս հետ կապված նաև իմացա եւ ինձ սեփական աչքովս տեսա խնդիրներ ունեցող երեխաների։ Նրանք ոչ մի մեղք չունեին, բայց տառապում էին տարբեր ֆիզիկական կամ հոգեկան արհատներով։ Համակուրսեցիներիս հետ Գյումրու մանկատուն այցելելուց հետո տեղս չէի գտնում, մտածում էի ինչի համար, որն է պատճառը, ինչ կարող ենք անել նրանց համար եւ այլն։ Եվ կրոնական բացատրությունները ինձ համար այլևս ոչ մի արժեք չունեին։ Դրանք պարզապես իմ աչքի առաջ սկսեցին երևալ որպես իրական բացատրություններից խուսափում եւ իրական խնդրի անտեսում։
Ասել, որ մարդկային մեղքի պատճառով է, որ ծնվում են հիվանդ երեխաներ, կամ որ ազատ կամքի պատճառով է այն տեղի ունենում, ինձ համար դա նշանակում է, որ իմաստ չկա ուսումնասիրել իրական բնական պատճառը, փորձել բժշկության միջոցով լուծել խնդիրը։ Իհարկե կան հնարավորություններ այնպես անել, որպեսզի հիվանդ երեխաներին բուժեն կամ գոնե մի փոքր բարելավեն վիճակը, բայց կրոնականները արգելում են բժշկական հետազոտությունները, դրանց մեջ տեսնելով դավադրապաշտություն կամ սատանա։ Այսքան շատ ինֆորմացիա ստանալուց հետո բազմակողմանի ոլորտներից աստիճանաբար եկա այն եզրակացության, որ կրոնը չի կարող բացատրություն առաջարկել, որը կլինի ռացիոնալ։ Մի կողմից աշխարհում կա բազմաթիվ արհավիրքներ, որոնք մարդկանց ցավ են պատճառով, որը ոչ մի սիրող Աստված թույլ չէր տա։ Մի կողմից գիտության կողմից տրված բացատրությունները աշխարհի կառուցվածքի, տիեզերքի առաջացման, կյանքի ծագման եւ զարգացման մասին, գլխուղեղի ֆունկցիաների եւ այլն։ Իսկ մեկ այլ կողմից է տարբեր տեսակի կրոններ եւ գաղափարներ, որոնք եղել են մարդկության պատմության մեջ, որոնցից ոմանք վերացել են, իսկ ոմանք պահպանել եւ զարգացել, եւ այդ ամենը զուտ մարդկության երևակայության արդյունքով։ Այս բոլոր գործոնները միասին բերեց ինձ այն գաղափարին, որ ամեն ինչ կարելի է բացատրել բնական ձևերով եւ գերբնականը տեղ չունի։ Այն ամենը, ինչը դեռ չի բացատրվել եւ հրաշք է մեր աչքին երևում, ժամանակի ընթացքում հայտնաբերվում է այդ երևույթի իրական պատճառները եւ դադարում է հրաշք լինելուց։ Այսինքն իրականում չկան հրաշքներ, այլ դրանք չբացահայտված երևույթներ են, որոնք ժամանակի ընթացքում գիտության կողմից բացահայտվում են։ Երբ արդեն իմ մեջ գիտակցեցի, որ ունեմ աթեիստական հայացքներ, արդեն ավարտել էի հավասարանս, բայց գտնում եմ, որ դրանք ձևավորվել են դեռ ուսանող ժամանակ, պարզապես ինձ այդպես այդ ժամանակ չեմ անվանել։ Իսկ COVID-19-ի հետ կապված իրադարձությունները, պատերազմը եւ այլ հանգամանքներ ավելի հաստատեցին իմ գաղափարները։ Ես պարզապես չեմ կարող հավատալ մի Աստծո, ով թույլ է տալիս երեխաների մահեր, հիվանդություններ, պատերազմներ, կոտորած, բնական աղետներ եւ այլն։ Այս ամենը դարերով տեսնող եւ ուղղակի ձեռքերը ծալած Աստծուն հավատալը հենց մեզ է դարձնում իր նման սադիստի մեկը։ Իսկ ավելի տրամաբանական է, որ Աստվածը թափես գոյություն չունի։ Իսկ եթե հանկարծ պարզվի, որ կա, թող ուղարկի իր դժոխքը։ Ես չեմ պատրաստվում հաճոյանալ մի գեբնական արարածի, ով թույլ է տալիս այսքան արհավիրք, եւ դրանց որոշ մասի հեղինակը հենց ինքն է, օրինակ ջհեղեղը։ Իսկ հիմա իմ YouTube-յան ալիքում ներկայացնում եմ աթեիզմը եւ քննադատում եմ կրոնական միտքը եւ այլ տեսակի հակագիտական գաղափարները։ Որպեսզի բաց չթողնեք իմ վիդեոները, միացեք այս մեկ YouTube-յան ալիքին։ Կիսվեք տեսանյութով սոցիալական ցանցերում, գրեք մեկնաբանություններ ու ձեր գաղափարների մասին, լայքը չմոռանաք, կհանդիպենք։